հնարավորությունն ունեք լուծելու ձեր բնակարանի հարցը։ Սակայն ձեր ընտրած բնակարանն ավելի թանկ է, քան բնակարանի գնման վկայագրի արժեքը։ Մի հուսահատվեք, ելք դարձյալ կա։ Գյումրիում մի քանի բանկերի արտոնված է բնակարանի ձեռքբերման անհրաժեշտ գումարը պակասելու դեպքում լրացվող վարկերը տրամադրել միայն ձեզ ձեռնատու պայմաններով։ Այնպես որ մի հապաղեք այսօր եւ այդ այցելեք այս բանկերից մեկը։ Բնակարանների արժեքի հաջողակայում է, որ դուք ճիշտ ընտրություն եք կատարել։ Երկար ժամանակ այսպես ապրելուց հետո դուք վերջին հնարավորությունն ունեք լուծելու ձեր բնակարանի հարցը։ Սակայն ձեր ընտրած բնակարանն ավելի թանկ է, քան բնակարանի գնման վկայագրի արժեքը։ Մի հուսահատվեք, ելք դարձյալ կա։ Գյումրիում մի քանի բանկերի արտոնված է բնակարանի ձեռքբերման անհրաժեշտ գումարը պակասելու դեպքում լրացվող վարկերը տրամադրել միայն ձեզ ձեռնատու պայմաններով։ Այնպես որ մի հապաղեք այսօր եւ այդ այցելեք այս բանկերից մեկը։ Բնակարանների արժեքի հաջողակայում է, որ դուք ճիշտ ընտրություն եք կատարել։ Հոլոզն ասում է, «Տո ցավը սիդիկ չէ, որ կմեռնիմ, ցավը սինիկ է, որ հանկարծ մեռա, համն ու լազատը կերտա քախքին, այեղուլն է»։ Նկատի ունենալով սիրային ճակատում տեղի ունեցա։ Սիրային ճակատում։ Անթույլատերելի սխալները հրամայում եմ։ Հոնկերը, շուրտերը, թարտիչները ներգող կանանց, ենտարգել քրեական պատասխանատվության 134-րդ հոդվածի 2-րդ մասով, որպես ճակատի ճարտարապետական ֆասադի փոփոխում։ Կանայք, որոնք կրակում են տղամարդկանց սիրողաչկերով կամ կիսաբաց սրունկներով, ենտարգել քրեական պատասխանատվության 136-րդ հոդվածի առաջի մասով, որպես տար զենքի օգտագործում։ Բայց տղամարդիկ, որոնք ընկնում են ուրիշի կանանց հետևից, ենթարկել քրեական պատասխանատվության 138-րդ հոդվածի 2-րդ մասով, որպես արգելված վայրում որսորդության զբաղվող։ Բայց 40 տարի լրացած աղջիկերքը, որոնք չեն ամուսնացել անհարգելի պատճառով և ոչ մի անգամ, ենթարկել քրեական պատասխանատվության 147-րդ հոդվածի 2-րդ և 227-րդ հոդվածի առաջի մասով, որպես հնացած բուլկեղեն։ Հետո կարգել գործարանը վերանշակման և համապատասխան կարգով իջեցնել ինքնարիժեքը։ Սիրային մինիստր Սերունի Քարդուղարու Սերչուրի աղջիկ եկավ Բուլանուղա, հարինանալա լուսները ցինգե շոփշողա, հարինանալա աղջիկ եկավ Բուլանուղա, հարինանալա լուսները ցինգե շոփշողա, հարինանալա հարինանինանինա, հարինանալա հարինանինանինա, հարինանալա հարինանինանինա, հարինանալա լուսները ցինգե շոփշողա, հարինանալա աղջիկ այները կարում են ջին, հարինանալա ովքե օղերի նրան գծին, հանինանալա աղջիկ տայները կարում են ջին, հանինանալա։ Yes, that's it.
գնա, հանկարծ եք դիտ։ Լավ, իմ կարծիքով Բոլոր մուգուչի հիշատակի համար։ Դիմացի, Սամվել ջան, դիմացի։ Համբերություն։ Այսօր հեռուստատատրոնի ծիծաղի տուն ժողովրդական հաղորդաշարը փոխադրվել է ժողովրդական ծիծաղի վարպետի տուն, այսինքն անմահ Պոլոս Մուկուչի շիրմատուն, մեծն զվարճախոս, որի ծննդյան 120-ամյակը լրացավ բոլորովին վերջերս, իսկ այսօր նա կլիներ 122 տարեկան։ Ահա և այն հանրահայտ շիրմաքարը, որի վրա գրված է Մելքոնյան Մկրտիչ Ղազարի, ծնված 1881 թվականին, վախճանված 1931 թվականին Պոլոս Մուկուչ, իսկ մյուս կողմում գրված է հիշատակ բանաստեղծ Ավետիք Իսահակյանից։ Եվ մեծն պոեզիայի մեծն վարպետը, երբ որ իր ընկերոջ շիրմին քար է պատվիրում, ասում է, որ ժամանակ անց բոլորս կանցնենք, բայց Պոլոս Մուկուչը կմնա։ Միաժամանակ ասել է, ի տարբերություն աշխարի մյուս զվարճախոսների, որոնք իրական չեն, Պոլոս Մուկուչը իրական մարդ է։ Ու երբ որ պատվիրել է այս շիրմաքարը գյումրեցի վարպետ Սենիկին, Սենիկը և ուզեցել է փողը տալ վարպետը, վարպետ Սենիկն ասել է, Պոլոս Մուկուչը միայն քուկը չէ, ամենքիս է, և չի վերցրել փողի կեսը։ Եվ պատում են, որ Պոլոս Մուկուչի հուղարկավորությունը համակարգային մեծ հուղարկավորություն էր, որի մասնակցում էր Աշոտ եպիսկոպոսը, 12 քահանա և 23 թե 24 երաժիշտ։ Ահա այդպես էր ժողովուրդը սիրում ժամանակին երգիծանքը, կատակը, ծիծաղը։ Այստեղ է նաև մի հետաքրքիր ոսկեփայլ արձան Պոլոս Մուկուչի, արձանը, որը ինձ նվիրեց Լոս Անջելեսում հայտնի գյումրեցի ղուրբանը, Ռուբեն Գասպարյան, նաև կինոդերասան, և Լոս Անջելեսում մեծ շուքով նշվել է մեծ երգիծաբանի ծննդյան 120-ամյակը։ Այստեղ կա նաև այդ միջոցառման հուշագիրը և ազդը։ Գյումրեցի բժիշկ, այժմ երևանաբնակ Վոլոդյա Խաչատրյանը այս գիրքը նվիրեց ինձ, որտեղ Պոլոս Մուկուչի շատ լուրջ լուսանկարն է, հազվագյուտ լուսանկարներից մեկը։ Վոլոդյա Խաչատրյանի նվիրելուն ներկա էր նաև իր ընկերը բժիշկ Ջեմ Ստեփանյանը, որի մայրը, տիկին ասիկը, բնիկ գյումրեցի է, և ասում է, իմ տղայի մեջ բոլոր լավ բաները գալիս են Պոլոս Մուկուչից և Գյումրից։ Իհարկե, ամեն գյումրեցի մի Պոլոս Մուկուչ է, ամեն գյումրեցի, և սրամիտ են եղել ոչ միայն Պոլոս Մուկուչը, այլև իր ընկերները, Տիտրո Ալեքը, Ռաֆա Սիմոնը, մի հուշիր, Լեինականը քեզնից լավ գիտեմ, ուրախ եմ, այո, ուրեմն Ղաֆաց Սուրեն Հարութը, ուրեմն Նալն Կարոն, Սադմի Կարոն, հետո Ղասապ Համոն և ուրիշներ, որոնք նրա մտերիմ ընկերներն էին, ինչպես նաև Պոլոս Մուկուչի հետնորդները, մեր ժամանակակիցները,
չախալ պարույրը, ջղեր խաչիկը, չոպուր սուրենը, բազարի արսենը, գյումրեցի մկոն, հենզելը և շատ ու շատերը, որոնց կատակները զարդարում են մեր քաղաքը։ Իրոք մեծ երկրաշարժ տեսած Գյումրին ունեցավ նաև ծիծաղի կատակաշարժ։ Ահա թե ինչու ոչ միայն նրանք են հայտնի, այլև այսօրվա Գյումրվա կատակերգու դերասանները, այլև որոնք ծոյից ծո Հայաստան կատակ են ստեղծում մեր ժողովրդի համար։ Ուստի ես այսօր շատ կուզեի, որ դուք պատմեիք ոչ միայն Պոլոզ Մուկուչի և նրա ընկերների, այլև Գյումրվա սրամիտների մասին։ Եվ քանի որ Պոլոզ Մուկուչն ասել է, ով իմ անունը տա, դի 10 անեկդոտ պատմեմ իմ մասին։ Յո, շատ ասում եմ։ Չէ, 10, այո։ Եվ ես հիմա ուղղակի համապատրաստից կարող եմ հիշել, այդ Պոլոզ Մուկուչը, երբ որ այս երեխաների հասակին էր, այս հրաշալի մանուկների հասակին էր, այո, մտնում է ուրեմն խանութ, միրգ վաճառողին ասում է, ի՞նչ է կծախես, հո, այստեղ նաև զայրացած ասում է, իշի գլուխ, Պոլոզ Մուկուչը, այն ժամանակ փոքրիկ մկրտիչը, ասում է, արևտուրը շատ լավ է, երևում ընդամենը մի գլուխ է մնացել, վաճառողի գլուխը, այո, հետո մտնում է խանութ, որ գինը հարցնում է, հետո գնում է հայելու մոտ, սկսում է սանրվել։ Նորից է գինը հարցնում, ապրանքի էլի գնում է սանրվում է։ Տղա ջան, ինչու է սանրվում, ասում է, գները, որ կտեսնեմ, մազերս բիզբիզ կկայում է։ Հետո ծիտրո Ալեքը մոտենում է, թե Մուկուչ, ես են չիլնի, ախպեր, ասում է, գալիս են, բոլորը ապարիկ են ապրանք վերցնում։ Ասում է, դու էլ գրիր, այսօր կանխիկ, վաղը ապարիկ, ասում է, ինչ տարբերություն, էլի գալու են, միսօր, ասում է, չէ, ամեն օր կկարդան, այսօր կանխիկ, վաղը ապարիկ, այո։ Շատ հետաքրքիր կանանց շատ սիրել է, թե ինքը չի ամուսնացել, չէ՞ կարծեմ։ Հա, չի ամուսնացել, այո, ժամանակ չի ունեցել։ Ուրեմն կանանց շատ սիրել է, ասում է, մի ծեր տատիկի հուղարկավորումներ տանում էին փողոցով, մեկ էլ Անձրևնը սկսվեց։ Անձրևնը սկսվեց, ստիպված մտցեցի մոտակա դպրոցի տեղը, ինչ-որ որ մնա։ Հետո երբ որ դուրս են հանում, ծիտրոն ասում է, Մուկուչ, այդ ինչի դպրոց տարակ, պարավին, ասում է, հեչ, ասում է, վերաքննություն ուներ, գնաց հանձնեց, դուրս եկավ, այո։ Ընդեղից էլ մի կին մի օր ասում է, ինչ ես ձերքերդ հետևդ դրած Մուկուչ մանգալիս, ասում է, իմ ձերքերն են, ուրդի կուզեմ ենտեղ կդնեմ, ուզում ես քո հետևը դնեմ իմ ձերքերը, և այլը։ Հետո ծիտրո Ալեքը գալիս է, ասում է, Մուկուչ ջան, ասում է, ախպեր ջան, ղուրբան տեղնեմ, ծիտրած գլխից մի հատ յաշիկ ընկավ վերևից, ասում է, դատարկ էր, ասում է, ինչ, ասում է, չէ, ես յաշիկն եմ հարցնում, դատարկ է, որտև գլուխը պարզ է, ասեմ։ Հետո էլ ուրեմն ծիտրոն մի օր նեղացած ասում է, Մուկուչ, ստեղ ընդե պատմել ես, որ ես ախմախ եմ, ինչի ես պատմել, ասում է, չի կրնապատահի, ասում է, ես մեր գաղտնիքը ոչ մեկի չեմ ասի։ Եվ ուրեմն բազմաթիվ այսպիսի ուրեմն կատակներ կան նրա անվան հետ կապված, և ինչպես քիչ առաջ ասաց իր խոսքի մեջ քաղաքապետը, երբ մահից առաջ հարցնում են, ինչպես ես քեզ զգում, ասում է, ես իմ մահվան մասին չեմ մտածել, վախենամ մերնիմ, Գյումրվա համն ու լազած ներթա։ Եվ քանի որ համն ու լազածը չեն ներթում Փառք Աստծու կանոնները, ուստի ես ուզում եմ, որ այսօր դուք պատմեք նրանց մասին, և առաջին խոսքը տալիս եմ Տիկնիկային թատրոնի առաջատար դերասան Ռոբերտ Պապյանին, Մացակ Պապյանի թորներից մեկին, հա։ Իդեպ ինձ ասացի, որ Մացակ Պապյանի սիրած գրքերից մեկը եղել է Պոլոզ Մուկուչի մասին։ Ձեր հայրենակից Պուշկին Սերոփյանն էլ ասաց, որ ես 8 տարի բանտում երջանիկ էի, ասի ինչի, ասում է, Պոլոզ Մուկուչի կատակները կկարդայի, և այդ ինձ պահեց։ Էնպես որ խոսքը տալիս եմ Ռոբերտ Պապյանին, որի ուրեմն Տիկնիկը Պոլոզ Մուկուչի հանրահայտ է Հանրապետությունում, հուսանք խոսի, իսկ վերջում էլ կպարի։ Անպայման։
Բարև ձեզ, ժողովուրդ ջան։ Իա։ Չճանչեցիք։ Հի, Պոլոսն եմ, Գյումրեցի, Պոլոս Մուգուչը։ Թեկը կասկածեք, արամայիսից հարցրեք։ Ընդի խաբար երեցին, թե ծիծաղի տունը Գյումրի բդիկա։ Ասիցո, ես Գյումրի չորս կողմը ծիծաղի տուն է, ծիծաղի տունն ինչ պտի ենենք։ Հետո հասկացա, որ արամայիս Սահակյանս բդիկա, ծիծաղի տունը Գյումրի բդի բերե։ Ուրբան քեզի, ասի թող բերե, ղոնաղն Աստուն է։ Հմի կսեք, ես ինչի չենք երևա, ինչի չենք խոսա, մեր հումոր նուրա։ Սո ձեր ղուրբան նեղնի, չորս կողմը հումոր է, հումոր գխաղան, ընդրեմ չնդրեմ, ընդրվիմ չնդրվիմ։ Հա, համել մեր… Կաշակ վերցնի, չվերցնի։ Ճիշտ է… Բայց չվերցնելը չկա։ Համել, համել ժողովրդյան, քաղաքական ազգ ենք դարձել, քաղաքական ու ազգային հումոր կենենք։ Է, ի՞նչ եք ժողովրդյան, խոշատ լավ չեք։ Ձեր ղուրբան նեղնիմ, շատ լավ եղնելուց էլ լավ բան չկա։ Հմի կյանքը ըմբես է դարել, որ գիտեմ, սահմանադրություն կգրեք, օրենսգիրս կգրեք, ընդրություն կենեք։ Է, ձեր ղուրբան նեղնիմ, մեր ժամանակ ուրիշ է, համ կխոսայինք, համ կխնդայինք, համ էլ ծո ավելի լավ է, ես չխոսամ։ Կպարեմ։ Թե չէ շատ բան կխոսամ։ Ես կպարեմ, բայց իսի գերեզ մնիքովը չեմ ուզե պարեմ, Պոլոզս կրնան հեղենա։ Ձեր թավը տանիմ… Պոլոզի հիշատակի… Պոլոզի հիշատակի… Ունեն բոլորը սարի… Ուրեք հո բաժակը, ունես, իմ բաժակով խմ։ Խտրեմ… Անուշ, ողոր մի անուշ։ Բոյով բուսաթով մարդ է եղել, ապրել է մի քաղաքում, որը եղել է արհեստավորների քաղաք, նպարավաճարների քաղաք, կարապանների քաղաք, ես ինչ իմանամ դուդուկահարների քաղաք, մի հրաշք քաղաք։ Ես ունիսկ երբ որ գնացի Ամերիկա, այնտեղ անընդհատ ամեն քայլափոխում գյումրեցի էի տեսնում, Գուտապի Արուսը, բիզնեսմեն Ռոզը, Հենրիկ IV-ը, Խոս Հարութը, դրա համար ես ուզում եմ խոս կտալ Գյումրիի ամենատեսաժան դերասանին, այո, մեր Արթուր Հակոբյանին, որին հաճախ են տեսնում հեռուստաէկրանում։ Ժամանակակիցները պատմում են, որ մոտենում էինք, եւ մոտենում էին Պոլոս Մուկուչին, ասում էին Մուկու ջան, ղուրբան տեղնիմ, բանս է քիչ մխնդանք, չէ՞։ Հիմա հուսանք, որ քո ասելուց հետո լավ կխնդանք, մանավանդ որ ամուսնացած ես, խնդալու բաներ շատ կան սկացել։ Երբ որ Ծիտրո Ալեքը ամուսնանում է, երկար ժամանակ ազատ մնալուց հետո, եւ անընդհատ կնոջ հետ քայլում է, Պոլոս Մուկուչը տեսնում է, ասում է, ինչ խոր կալյասկայով մոտոցիկլը տեղնես։ Հիմա քո կալյասկան տանն ես թողել, խնդրեմ։ Ուրեմն զարմանալու ժողովուրդ ենք, մենք Շիրմաքարի մոտ էլ անեկդոտներ ենք պատմում, այսինքն ես խոսում է Պոլոս Մուկուչի անմահության… Անմահից հետո էլ պահում է կարծում մասին… Անմահության մասին, ուրեմն Ծիտրո Ալեքը գուկա Պոլոսին կսե, թե Պոլոս կսե, քաղաք ցիրկ է եկե, միադմ աղջիկ համարյա լրիվ չբլախ, դիու վրա նստած կֆրա, ինչ ոյին բազություն սես կենը, քելը երսան, կսը քելը, քելը աղբերջանը, տատարի է դիչ են տեսես։ Պոլոզը, դադարանգը կանչեմ Պոլոզին, որ դի վգայություն տա, սեն դու Պոլոզ, սեդերգու մարդոր, ատորով իրար կալխուգը զարգեի, դու տեղեր, ինչի չմջամը դեսիր։ Եկս երկու ատոր կար, ես ինչ ամեջ ամդ էի։ Ես էլ ատոր։ Հա, ես ատոր չունեի։ Եթե Պոլոսից անցնենք մեր ժամանակները, մենք ունենք Թիպի Գևոր։ Ուրեմն Թիպի Գևորը իր անգերոջ հետ, իրական պատմություն է, Բաբուլի հետ,
Եվս մեկ երևույթ է սարումով, կուկամ սպաբուլի տադի կերեզմանին, կանի որ կերեզմանությում ենք, ուրեմը կևորը գնայիք տեսնում շատ մեծ է տարածքը, տարածությունը, կսե պաբուլի շորս կա մեծ եք վեսր է մամի տեղը, կսե կողքը կարաշ պետի կսենք կևոր ճան։ Ես թիպի կևորի հետ միատ հայտնի պատմություն կա կաված, թիպի կևորին ես չգիտեմ, տեսել եք չեք տեսել, ով որ տեսել է արդակին տվյալները ռեցեդևիստ, կադարյալ։ Ես կևորը կերտա հոկտեմբերյան որ բանն է, առեստուր բդեն են, դեղից բան բդի բերեմ, մեր խոսքով հյուրանոցը գնացի աղբեջան, հյուրանոցը տեղավորվա, իճա հյուրանոցի հայատը, սեմ միադըմ զրովեց, իրգվա կողմ է արդեն, մտր շաղ է, սեմ է զրովեց, սեմ է չորսը վարը վարած, հազարի վրա է գավ, թեմս կողնավ, տորմուս տվես, սեմ միջի ձելավ միլիտյաներ, իստալետը պահես, հրեսավ չաժը միս, սեմ ինչ որ աղբեջա խավարսուս կելիմ, չէ մեկ է կտոտ է գավ, ահանսիտ իստալետ նգավ պերիս, չէ մեկ է ինք նգավ, Ելավ ցեգա փաթվավ ստավ դու գիտես որ ռեցեդևիս մանկուկանք զանգիցին հյուրանոցի հայատն է դու ես չել ես ակ պատմը որ դու ստես պան ես է ուրեմը մե պամել կա կևոր հետ կաված միատ ու չէ այսիքը ճղեր խաչի ուրեմը ես կևորի կինը կևորին կսե թե դունձի ճղեր խաչի գետ վերջը չծանոտացրիր կևորն է կսե ուրեմը այդ օրը կուլտուրական օր է մեր մոտը տոնսը մարեց հադրոն կերտանք Հադրոնին աստիճանների վրա կսե ճղեր խաչիկը դեմերս էլար։ Սեսեցի այդ ծանոթացի սիա ճղեր խաչիկն որ շատ կուզեր տեսեր, ճղեր խաչիկը ինքն է, սե ճղերը ծանոթացավ հետը, սա ես կևոր Հադրոն եք եկե, սե հա խաչիկ ճան, տոմս ունիք, կա տիա տոմսը, սե առավ սպես նայեց, շատ տխուր, սպես կելու խթապ տվես, սպես վերջի կարկերն է, հա ծերը, սե կինը սանկախ իրանից սա, հա ինչ կերն որ Սա վետև ընպես կծենցե որ Համայլոսի Բոլոզի կենացը Սելի պատմ, էլի պատմ Որ հիշեմ կպատմ Չղեր խաչիկ նոր ավտով կեշտա տակսով Պանչում ես Հա, ոչ իչ տեղից կպատմում Ուրեմն դոնարայի ժամանակ մեր առաջի քարտուղարներ քաղկոմի Չղեր խաչիկին կկանչե դոնարան կսե կկանչի դոնարան ճղեր խաչիկին կսե ճղեր խաչիկ կսե քաղաք իշ լավ փողոց ուր դեղ կա կսե ինգեր դոնարա ասեմ որը դիգել քանդեք ճղեր խաչիկը տաքսով կերտա կնայի հայլու մեջը կամազը հետևից կերտա մեկ էլ կննի լադոկըմ կնայի որ կամազը առաջից կերտա Որել է ճղեր խաչիկին Ֆրունզիկը կանչում է Երևան ասում Արիո Աբովյան փողոցում Գնան գան, ասմա չեմ գա, կուզես ինձ մով անում հանես։ Այդ մեկն էլ ասեմ ու պանը, ճղեր խաչիկը, պանը, Աշոտ Ղազարյանը գալիս է Գյումրի, ճղեր խաչիկի ավտոն կնստի, կսեք այն ինպես բաներ սեմ, որ ես տեսեմ էլ էստեղ են ինչ հումոր ունի, քաղաքով կսե ախպեր ջան, կուզեմ քաղաք մանկամ, կսե էս շենքը ինչ կան ժամանակվա են սարկել, կնայե կսե երևի մեր 6-7 ամսվա, էս շենքը ինչ կան ժամանակվա են սարկել, ճղերը կսե տարի ու կեսվա, կհասնին ես թիրակ հյուրանոցի մոտը, կսե ես բարձրարակ շենք ինչ կան վաղթվա են սարկել, կսե երկու տարվա, ես Ղազարյանը կսե ախպեր ջան, մեր մոտ Երևանում ավելի արագ են սարկում, շատ արագ, ճղեր խաչիկը կեսօր ավտով պադին կզարգե ուժեղ, կսե դու ես ինչ երեցիր այդ տղա, կսե դու մեր 5 րոպե առաջ տեղ խաչ մեր ու գես, շենք չկար, Երես Պոլոզ Բոգուչին ասում են պետք է դեպոյում այնպես անենք, ոչ մեկը չհայհոյի, ասում է դերսեք դեպոմ փակենք, դեպոմ փակենք, էլ ու հետո մեկին ներկայացնում են նիհար, հովիկից էլ նիհար մեկին, ասում են այս մարդը անմահ է, Պոլոզ Բոգուչին ասում է իդոր վրա ինչ կա մերնելու բան, Այո, էլ չես պատմելու ես չեմ հիշում առայժմ ճղեր խաչիկը ավտոյի թուրը ձեռքը կերտա քարտներ կսեն կուժիկը կկանգնեցնեն կսե ճղեր ես ուր կերտա կսե անապատ կսե անապատ ինչի կերտա կսե ավտոյի թուրն ինչի գտանիս կսե որ շատ շոգ եղնի շուշեն իջը տնեմ շատ լավ իսկ ես կարծում եմ որ պատմելու բան դերևս կունենան եւ Աշոտ Մկրտչյանը Եվ Սամվել Արաքելյանը, որոնք համեստորեն լաց են լինում։ Եվ հիմա ես խոսքը տալիս եմ
մեր լավ հայտնի դերասան, որը կին դերում ավելի հաճելի է, քան տղամարդ դերում է։ Սագադա գրական ծխալ Հովիկ Հովանիսյան, խնդրեմ։ Շնորհակալություն, քանի որ մենք այստեղ ենք հենց Պոլոզ Մուգուչի գերեզմանի մոտ, ես էլ կուզենայի սկսել պատմել Պոլոզ Մուգուչի անեկդոտներից, հանրահայտ անեկդոտներից, թե շատ են, բայց տարածվածներ էլ կան և նաև չտարածվածներ կան, որոնք նաև վերագրում են Պոլոզ Մուգուչին, բայց հայտնիներից ինձ դուր է գալիս նա, որ ասում են, երբ որ գնացքը առաջին անգամ եկավ մտավ արդեն Գյումրի, բոլորը հավաքվել են Կայարանում և նայում են երկաց կզին ու իրար հարց են տալիս, այմ արդ էտ պոեզը ինչ է, Պոլոզ, էտ պոեզը ինչ է, էտ պոեզը ինչ է, Պոլոզ ինչ է, աշխարհ տեսած մարդ է եղել ժամանակ, ասում եմ, գիտես էդ ինչ է, չորոնո ենց, մխո ենց, վաղո ենց տաները, իրար կաբաս տանես ու էրտա, կես կզի վար, այս կիզը կտեսնես, կսը, բայց ծիտրոն, ինչով կերտա, Պոլոզ ճան, կսը, պեղով, գոլոշով, ինչով, Ես ոնք չէ ծողո չխել առար այդպես որ եղներ համիցի տողտոր տունը պլոնդոն հասած պտի եղներ Աղնիկը ներեղություն Հետո թե արութուրը արել չէ Պոլոզ Մուգուչը շուկայում կանգնած ծախեքը արեք արեք հասեք արեք հասեք կարմիր պամիդոր ընդիր պամիդոր կիլոն 20 աբասի կիլոն 20 աբասի մեկը նիկեմ կուկա կսե եղբոր թե շատ թան կսես հիչի ուտով տուր տասով տուր շատ թան կսես համե պամիդորը կանան չէ չեմ ուզե Եկսե Քուրդյանոս, տասով տամ կարող է կարմրի։ Հետո էլի շարկ կա, բայց կարել է նաև չղերխաչիկից պատմել, որովհետև հանրահայտ գյուրեցիների թե նաև չղերխաչիկը, որովհետև չղերխաչիկը մեր տան դիմաց էր աշխատում, հենց մեր պաժառնին հենց տան դիմաց էր, մեր տները քանդել էինք, ու չղերխաչիկը ամեն օր գալիս էր, հայրիկիս խորհուրդ էր տալիս, որ Քրիստիան, ես քարը ծուր տարեցի, կդորումս պես տարեք, բանը, պատուհանները ստեղ մի պացեք, ընդեղ պացեք, այդպես մի շապատ շարունակ խորուրդներով, իրա կանգնած է մեր կլխի վերևում, մի որ հայրիկս թե ծոտ է ճղեր, հերիք է խոս ասել, այս ձերքից կարմել դու վեր չրա պատի վրացիր, ճղերը թե շատ տխուր, Քրիստիան, ձերես չի կախր է, բարով խիրով տունը սարսկ է, պաժար ընգնի, կամ մարեմ, որովհետև պաժարնու վարորդն էր ժամանակ ինքը, հետո Ջղերի մյուս պատմություններից մեկը, տղային ամուսնացում են, մի հատ հարց են բերում, որոշ ժամանակից արդեն երեխա են սպասում, նրանք ինչ-որ տեղ են քնում ընտանիքով, գալիս են կանգ առում, կանգնում, ավտոբուսը լիքը ճխտած գալիս է, տեղ չկա, ուզում են տեղավորվեն, մի կերպ ջղերը գտնում են ելքը, ասում է, այ մարդ չեք տեսնի, պատճառավոր է, հարցան առաջ գնա, հարցին ճամպա տվեք, պատճառավոր է, մի կերպ հարցին տեղավորում են, Հետևից է տղային է ասում, դու էլ կնա, Վաճո ջան, դու էլ կնա, ես Վաճոյին էլ մի կերպ տեղավորում է, դա ասինք ուղևորներից մեկը, դե տղուդ ընչիկը տեղավոր է, սկսեք ախր հասկացի Քուրդյան, ինքն է պատճառն է, տղային էլ է մի կերպ տեղավորում, դրանից հետո ինքն է մնում, ասում է, թե մեկ հարցուն համարին ոդի տեղ էլ տվեք, ես էլ տեղավորվում, շուտ դերեք, դոքսե հա հասկացանք, պատճառավոր ես տեղավորինք, պատճառին տեղավորինք, այ ախր ջան, դու ով ես, սկսեք Քուրդյան, ես էլ պատճառի պատճառն եմ Մեկ ավտոբուս է նստում, ասում է, ոտն տեղ տվեք, մեկն ասում է, իսկ ո՞ր համարյա կոշիկը։ Հետ ավտոբուսների շարկը կա, մեկը Վարսիկ տատին տոմս է վերցնում, ասում է, Վարսոմամ, չէ վերցնես, քուկդ վերցրած է, Վարսոմամը շատ լուրջ շուրա գալիս, ասում, Աբրիս Բալաջան, ասված էլ քեզի վերցնե։ Հիմա Վարսո տատիկը տղային ասում է, Գիշերը քնել են, բայց ցերեկն էլ ա քունը ստանում, մամջան, հանգիստ քնի, քներն էլ ոչ շոտ չի կոպչի։ Ջղերը առաջին անգամ նստում են ինքնաթիռ սամալոտ, ու սամալոտը վերև գցռնի, թափառնելու ժամանակ սալոնի լույսերը լրիվ գվառվի, կողքից մեկինում վեր գցռնի, կսե, բայց ես ինչ եղավ, կսե, Քուր ջան, հանգստացի, հանգիստ նստի տեղը թունել մտանք։ Ուրեմն ես Ջղերխաչիկը իր կնոջ հետ գնում են Բաղնիկ, շատ լուրջ, դե մեր թաղը հենց Գեղածոց մայրն են քսեն էլի, դարով ճիշտ ինվար, Գեղածոց թաղը։ Չէ, Գյուրեցի։ Բանը Ջղերխաչիկը կելնի դեմերը, քսե, աս, Ջոպուր Սուրենը խառնեց իրար։ Քսե, Ջղեր ջան, այսօր կեստած կնգացեց, սպես բարի լսին, քսե, ես կնգացեց կեստան Բաղնիկ։ Քսե, ես եկու կամ վերներդ։ Ոգսե խո չխելար ասկ ընգաս հետ կեղտամ, կսե բաճիկային տենիք, խաճիկ տենիք, սրուսի գով գլողնամ։
Երեխեքին տրուսիկը շատ դուր եկավ։ Քիչ առաջ ես հարցրեցի Սամվել Առաքելյանին, թե ինչ ես աշխատում, ասեց չեմ աշխատում։ Ասացի մասնագիտություն ինչ, ասեց դերասան։ Չեմ աշխատում, եւ որտեւ լավ անուն ունի, այստեղ էլ երեխաներ են հավաքված։ Մի երեխայի հարցնում են, թե անունը ինչ է, ասում է Պասկևիչ։ Իո, ասում է, ինչի դու որ թվին ես ծնելոր։ Եվ քանի որ Սամվել Առաքելյանը նաև լավ մեքենա է վարում, ակամա հիշեցի Ջղեր Խաչիկին, որին տաքսու պարկի տնորենն ասում է, քեզ նոր թազա մեքենա ենք տալու տաքսի, ասում է, իյա, չի կրնապատայ, հլա հո արա։ Մա խնդրում եմ հո անել։ Հաշոտ ճան, հենց դեղը կգնին, ընձիք սեն թե հո էրա։ Տղեք ճան, մի ադը վարվետի սիրած մուղամը։ Ես ասի չո չեմ կամա։ Ելի լացար։ Լացուս շատ եղավ։ Վարվետ։ Լսում եմ։ Մե, կելուխատ վեր հան։ Սնդրեմ։ Ավրիս, տես հայրաքաղաք, մայրաքաղաքի ծով է եկե։ Կսեն թշոտ է, բայց հումար ունի, աշխարը չունի։ Ավրի արևները, գոր է տարինս տես մի անգամոր հիշեին քեզի, վատ չի եղնի։ Վարվետ ճան, հազար ողորվի մեր բոլորիս անձավորած, հազար ողորվի Ավետիք Սահակյանին, սրդիս դարդ եղե, այս քարից վրա որ գրել էր ծնունդդ, այդ մեղնելը բդիչ գրեր։ Ես կուզեմ, որպես մարդ, որպես գյումրեցի, ձեր հետնորդների պես, մենք քանի կանք, քանի մեր ջահելները այս մատաղ սերունդնորը ստեղ կանգնած են, թող հիշեն, դու կաս ու կեղնիս մեր սրդերում, Գյումրին եղել է ու կեղնի է, Գյումրեցու գլխուն ինչ բերեցին, Գյումրեցին իրա հումորը, թասիբը, նամուսը, չկործրավ, այն շիրիմիտ ղուրբան։ Կուզեմ ասեմ, ասե, ղուրբան, Վարպետը թելևիզից գուկա, մեկը ցիտրոն դեմը կելնի, ընկերս Աբրանք շատ բերած կերն, երտամ օգնեմ գոնե հասնենք մինչև բազար, Աբրիկ տղեկ ճան։ Գիշնիվ, յա, սե քա տղա, ես քիտու մերուտը տես, ինչ է այսպես հարուն լվա եղի։ Սե աղբերժան ճամպեն կուկայինք մեր գու բաժակ խմի, կուպեն էլ երրորդ յարուսը քնել էի, հանդերը տորմուս տվա վերևից վարենգա։ Հացը օղուլ կուպեի մեջը մեկեմ չկայնս էր տեղը փողի, դու էդ ճանու ճանդգի դերվում մետրանուս տղա երրորդ հարնիշ գործունից, իի զուրում էդ բալի որ կուպեի մեջը մար տեղը շտկսեի բարը գնսե էլի։ Ինչի համար կսեմ, քանի մենք կանք մեր ջահելները կա, պդի հիշենք և հումորը եղել է ու էլի կեղնի։ Մեր պամե պատմեմ Ջղեր Խաչիկից, որ խիղճը սաղ կյանքը երազեց մադըմ տղա թոր ունենար։ Ընկերներն էլ հակառակի պես կերտային կուկային չէ, դու տղա վերջապես մագարիչ եղար, տղա մագարիչ էր, էս խիղճ զուլում պլած տղեն էլ, վաճոն էլ, թե տրածը էլ դուշաշի տեղը իկի բիրկը բերեր, չորսը հատ աղջիկ իրար հետևից շարեց, որից մի օր էլ նորից աղջիկը կեղնի, ծնտատան թեմը, ողորմածիկը տոբրակով շիմիշկեն ծեղը կերտը, չոպը կսե, հը, վերջը մագարիչ պտենես, հանեք ուտակ սետեք ինչ եք, սե շիմիշկա է, գնացեք, չրտեք, թեքեք, վաճոյի երեցին։ Մաքնում ես ա։ Տղուս անունը տել եմ իմ սիրած ընկերոջ անունը, ի պատիվ իրան Արտուր։ Պատմությունը պատմե։ Պատմությունը դու կպատմես։ Սիրահարված ենք, նոր սկսել ենք մեր գործունեությունը։ Սիրային գործունեությունը և մեր ստեղծագործական գործունեությունը, դե մենք 75-76 թվից ես, Արտուր Հակոբյանը, Հովհաննես Հովհաննեսյանը, իրար հետ մտերիմ ընկերներ ենք, աղբերներ ենք։ Սի Արտուր ջան,
Արի սպես պայման եմ կապենք, տղամարդու պես, եթե ես հարաջինը նշանվի, տղա ունենամ, տնեմ քու անունը, եթե դու ունենաս, տնես իմ անունը, սավ էղավ, շտմբես էղավ, որ հարաջինը ես պաղծերինք, մի կերպ պաղծերեցինք, վայ, վայ արդուր տղա, ընձի աղջիկ չեին տա, թե դերասան է, կարնի մի երկու շաբաթ հետո մենաս բարով կերնի, ես ու Արտուրես նստանք մտածինք ինչ ենք, ինչ ենք, որ երտանք խնամախոսության, սավ ապճան արիկերի մեջ շիշը մարաղ վերցնենք, հարուր-հարուր կրամ խմենք ու երտանք, այդ հարուր-հարուրը եղավ երկու շիշ, հելանք գնացինք, Արտուրես ասաց, դու չխոսաս, թող ես խոսամ, ձեռը կտներ սեղանին պլաստար կներ, սավ վարմետ ռիվաս, ուրեմն ես տղունգը տեսիս չէ, սավ հա գիտեմ պաշարնիկ Գևորի տեղին է, գիտեմ շատ շնորհքով խելացի տղա է, ուրեմն էսպես, տվիր, տվիր, չտվիր կփախցնեմ, տոսավ էլ է կստեղից գնացեք, ու հաջորդ օրը փախցրեցի, օրից մի օր էլ Արտուրն էսավ հաջորդ օրը ռիվասի աղջիկը էլ աղջիկ չէր, եղավ որ երկրորդը տղես եղավ, անունը դրեցի Արտուրի անունը, Արտուրս էլ ամուսնացավ, մի անհապեր կսպասեմ, դա անունես երբ պտի տնե, ինչ ասեցիր? Որի չեմ իշե, դու են չեշովոր կապուտ էր զարգը դիկ պատ է։ Հեգավ մեր տուն տղես է, Արտուր հոպար, պաբանորգը կնի, ձեն կուտամ չի ելնի, ինչ են է, ես էր վերցնեքը ոչ կուտա, ոչ կանգը չէ, բալաջան, պաբայինը պես ձեն չեն տա, շիշը գվերցնես, ուղիղ գլխուն, ինքը ամի չապես մեկ ոսպետ գելի, բաղտես բերավ, որ են պլասմատիկ շեշով է տվավ գլխուն, դու միսա տենք ու դա չեմ էլի, շիշը վերցնեք, գլխուն կուտա աշկերիցս կայ ձերը դուստրավ, այդ տղա երկրորդ օրը կ ով որ լաս վեգասկը հրավիր է խաղալու, կազինոն առաջի գումարը ինքը դիտա, որ դու նստիս խաղաս, մեր գյումրեցի լավ ընկերներից մեկը նստանք առաջի գումարը գցեց, ընդեղ մի հատ մեքենա է տրած ֆրագը, BMW մեքենան, ասի մի ինչ բդենեմ, թե կսխմես, հա ինչքան որ եղավ կսխմես, երրորդ չորրորդ անգամ արդեն սխմեցի, մեկ էլ մեքենայի վրա մի հատ սկորպո մեջի հետ սիգնալիզացիայի պես բան էր տրած, մի հատ ձենը գցեց, շուխուր շամատ, մեկ այդ մոմենտին տեսնի միլիցիան կողքս կանգնավ, ես էլ անգլերեն ընդհանրապես չգիտեմ, մեկ էլ զարգեց ուսից ու ասավ ստենդ ապ, սի վայ մամա ջան, սի կնա փճացավ, ես ինչ եղավ, մի անգլերեն ասել ձեռ չտաս, մեսպես թղթի կտոր դրավ, սա ձեռ չտաս, ձեռն էս վերև եմ հանել պես ռուկի վերխի պես ու կանգնած է, այ քեզի, իրանք էլ հեռվից կանգնել են, ընձի գնային ու մոտիկ չեն գա, ես ձեռս գիճեցնեմ, ինքը ձեռներս կզարգեց, ձեռներս վերև կանգնել եմ, ասեմ, այ բախտ ախրսոն գուր կորան է, ես ինչ եղան, մեկ էլ ենք կոմից եկավ, սավ տարանք, ասի ինչտ եմ տարե, սավ BMW, մեկ էլ նայեց, սավ չէ BMW չես տարե, բախտը դրա $200 կող ես տարե, մի անհամբեր սպասեմ, թե ինչ բդերնի, ես էլ մի երկու մետրանոց տղա միլիցիա ասենց կանգնած է, մի հատ աղջիկ եկավ, հաշես գումարը տվեց, գնաց ինձ թե նստի նորից խաղա, մի նստել եմ աշտի պոճով է կաշին, թե հազար է պտի խողնից տեղի տերտա, էլի, հենց ինքը գնաց, մնացած գումարն էլ մեջից հանի ու ֆոգվա, էներ տալներով գնացի ու գնացի, էլի, թարպերները ընդհանրապես չերևացի, եկա ուղիղ Գյումրի, հիմա BMW-ն դա է, չէ, այդ BMW-ն Երևանից ենք վերցել, շատ լավ BMW է, այդ կարող ես ասել, օրինակ, ինչու է այսքան ցուրտ լենինականը, դե լենինականցոնց է հայի բախտ է, կսեն Երևանում ենքան մարուժնիոնոս սարկեցին, հա, իրա հերտին, թե չէ, սպես որ հավակպանք ստեղ երկար նստանք, վարվետը համ մեզնից կներղենա, տեղնը ծուրդ է, շատ լավ, հիմա կարող ենք խոսքը տալ Աշոտ Մկրտչյանին, խնդրեմ, մեծ սիրով, նորից կրկին անգամ մենք աշխարհին ասում ենք, որ դիզավով պետի հաղթենք, աշխարհին ասում ենք, որ մեր ամենատխուր, ամենա դաժան պահերին կարողացել ենք դիզաղով, հումորով վերակենտանացնել մեր կյանքը, վերականգնել մեր կորզներությունը։ Պիտի ասեմ, որ բոլորին վերջերս տղաները շատ պատմեցին, Պոլոզ Մուգուչից, Ցիտրոալեկից, Ջղեր Խաչիկից, մնացած չնայած չպատմեցին Վարդանիկից, որքան որ զարմանալի էր։ Ի դեպ ես ասեմ, որ իմ տղա Վահրամ Սահակյանը նկարահանել է նոր ֆիլմ, հուսամ, որ մի հատված հնարավորություն կլինի այս հաղորդման մեջ ցույց կտանք։ Բոլորդ կա՞ք։
Ուրեմն այսօրվա առաջին դասը նվիրում ենք աշխարհագրությանը։ Մեզանից յուրաքանչյուրն էլ գիտե, որ աշխարհը, այսինքն մոլորակը, կլոր է, այդպես չէ՞։ Այդպես է։ Ուրեմն աշխարհը կլոր է։ Հավերժես քյասար ո՞նց կլնի ասում։ Ինչը։ Որ աշխարհը կլոր է։ Ինչպես է չի լինի։ Հա բայց ո՞նց է, օրինակ կլոր։ Այլ մի րոպե։ Մի րոպե։ Հլա բռնի էլի։ Օրինակ նայեք, այս ես կապուտները, չէ՞, այս սրանք սա, այս սրանք ջուր է։ Ու պրիչոն բաբշի ավելորդ, մի սյա ջուր, ոչ մեկի պետ չի այս, այստեղ։ Նայեք, լիքը լերն էր, անիմաս, դուրս ցցված, եսի մինչը, հեսը Հայաստանը, բեջուրա, այստեղ դուրս ընգար պետություն այստեղ։ Վարդանի կարգի խոսա։ Հարա բայս Գրենլանդան, այս բաբշի ոչ մեկի պետ չէ, այս ովա հնար է բաբշի, ինչ արնում, որ հնար էլ այսի, ու մնա էսի բաբշի, այլ զզվում եմ էսս Գրենլանդայից, այս մենք նրան ինչ ապրելու։ Հալ ամերիկայի նայց, հալ լոսը, հալ բայ հայր արա, հայրն են է, հալ մի տեսեքի շուխուր են արում, հալ բայ, հա։ Բահրամ Սահակյան, սև աչքեր, ճերմակ սպրոց, ձեզ հետաքրքրող ամեն ինչը մի վեպում, գիրք, որն ուղղակի անհրաժեշտ է կարդալ, անհապաղ ձեռք բերեք այս արտասովոր գիրքը, որ վաճառվում է բոլոր կենտրոնական գրախանութներում։ Վարդանիկ հետ կապված շատ փոքրիկ գուցեև հին մի անեկդոտ, դպրոցից տուն է գալիս, վերադառնում Վարդանիկը հայրը հարցնում է՝ «Տղա ջան, ի՞նչ ես ստացել»։ Ասում է՝ «Մի բուլկի, մի բաժակիլ կաթ»։ Ինչ ես եկա, որ Երևան գնացիր։ Ուրեմն ասեմ, բոլորովին վերջերս աշխատանք գործի բերումով Երևանում էի, եւ մի զարմանալի եւ դիզաղելի իրադրության արժիվ հայտնվեցի, ինչ նկատառումով այդ քնիկների պատվերման տեղ կա, ցավոք սրտի կետրոն։ Քնիկների թե քնիկների։ Այո։ Էդ էլ կա։ Երևան։ Հաստեն։ Կգաս կտամ։ Ուրեմն, ինչպես գիտեք, այդ բոլոր տեսակի կնիկների թույլտվությունը տրվում է Ներքին գործերի նախարարության, այսինքն ոստիկանության կողմից, հիմի դա եղել է այն ժամանակ, երբ Վանո Սիրադեղյանը այդ գործը դրեց, որ կենտրոնացնի այնտեղ հասկանալի պատճառներով, բայց ասում են Վանոն գնաց, իր ոճը, աշխատավոճը մնաց։ Ուրեմն դա այդ հաստատությունը կնիկների թույլտվության համար, երկու հատ Երևանը բնակ գեղեցիկ աղջիկներ նստած ուժ էին խմում և ծխում էին, հասկանալի է։ Դուրը բաց էր, ժամը 2:20 էր, բայց ասի բարև ձեզ աղջիկներ, դա ինչ կա, պատասխան չկա։ Զգում ես, որ դրանք ոչ խուլ են, ոչ համեր։ Նորից ասի բարև ձեզ աղջիկներ, այսպես մի տեսակ համարանքով դարձան, գիտեք, ընդ միջում է, ասի Երևանում ընդ միջման ժամին բարև չեն տալիս, ես կուզենամ, որ էլ նախադեպը չունենա դա։ Բարև ախպես են։ Բարև ախպես են։ Գյումրիում է բարև ես։ Պարոն Սահակյան, ժամանակին Պոլոզ Մուկուչին հարցնում են, թե լեննագանի բնակություն ինչ կան է, սմ է 30-40 միլիոն։ Կանել, դուքս է, այսօրվա միլիոն ինչ որս է զարմացակ։ Շատ ժամանակակից։ Ուրեմն, ես պատմեմ մեր հետ եղած պատմություն, զարմանալիորեն էլի խոսքը բերեց, գյումրեցիները ասեն տեղը հասցրեց, մենք գերեզմանոցում բան ենք նկարում, հատված ունենք նկարելու ու թաղում էր։ Ուրեմն այդ թաղման միջից մի հատ տղա դուրս է եկել, իրան ժողովրդն ասում է, «Կայնեք, կայնեք, թաղեք, բան կնկարեք, կայնեք»։ «Կայ, ախպեր ջան, բերեք, ձեռները տարեք, թաղեք, ուրեմն դուք էլ կամ դի կանգնած մնաք միջից»։ Նկարը ստրվելի հովիկի ռեգուլներից։ Այո, լավ է։ Այսօր խելով կանգնել է, չէ՞։ Երևանում ենք, ուրեմն մեքենայով եկան, կարմիր լույս տվեց, կանգնեցինք, ես ղեկին եմ, հովիկը կողքից նստած է, մեկ էլ կողքից մի հատ մարալ, այդ աղջիկ, դե տերասանները ինչքան գիտեք, կոմպլեքսից բավականին զուրկ մարդիկ են, բայց այդ աղջիկը արդարոտ կարճ էր հակած, էլի մի հատ մարալ, բայց ահավոր կարճ հակած, ու մեզ նայելով, ժպտալով գալիս է հեռվից, սուրաբար մարալները չեն էլ հակած։
Ուրեմն եկավ հասավ այդ աղջիկը, շուրջ քաշեց, որ պետք է ասել բարևս, որ պետք է ասել աղջիկ, որ դեռ պրծանել յուպտեր չի սպե։ Ուրեմն հովիկի ռեկորդներից ևս մեկը, ավտոբուսով տեղ են գնում, քաղաքային ավտոբուս է, բայց ավտոբուս դռները փակվելուց կարող է գնալուց կարող է տակը փոքր է գնել ժողովուրդը մնային։ Ահա որ նախնադարյան ուրախ ավտոբուս, ուրախ ավտոբուս էր։ Ուրեմն կանգնեց կանգառը, երկու աղջիկ մոտեցան, հովիկը մինչև առաջ նստած, եկան մոտեցան, ասեց մեկը ասեց ներողություն, այս ավտոբուսը ո՞նց է գնում, ուզում ասել ուր է գնում, ո՞նց է գնում, հովիկ ասեց մի կերպ նստեք։ Մեկն էլ նստում է ավտոբուս Լենինականում, Գյումրիում, գցում է ուրեմն 50 կոպեկը, ասում է դա չի պետք, հա, ավտոբուսի ագրած է, խմեցեք հյութ, ասում է դա չի փոխարի մի բաժակ սոկ տվեք։ Բաժակը սոկ տվեք։ Մեկը, մեկի կնիկը մարդու հետ կկրվի, կսե թե սյո, այսօրվանից ես էլ մարդ չունիմ, մարդը ուրեմն այսօրվանից ես էլ կենիկ չունիմ։ Մեր երկու րոպե կասում է կենի գարի նշամի կա, մեկի երկուսը ազապինք։ Հետ գիտեք, որ բան է, մեկը իշտում է ավտոբուսից, գծում է ծոմսը, ասմա ծաղիք չէ վերստն ես։ Այո։ Գիտեք ես, հետ հետևից մի գրուպա իշտում է, Սվարուստը զարմացած նամաց, չատ գծան կաղպես ճան, ծաղիքը պտի իշտես ծաղիքը պունչի չավ։ Բանի, էլի տիպիկ է, որի, ես մեկը նգալել ենք, ասենցի, տիպիկ է, որի ռեկորդներից է, ուրեմն կինը գիշեր ասում է, Գևոր, Գևոր, երեխեն տակ դրեց, այսինքն ջերմություն ունի, երեխեն տակ դրեց, Գևորն ասում է, Ռեմեն Կդրասյանի։ Դե ինչ, ես ուզում եմ այս ինքնատիպ հաղորդման բոլոր մասնակիցներին և հատկապես մեր գեղեցիկ հանդիսատեսներին շնորհակալություն ասել, կամ ինչպես գյումրեցիներն են ասում, thank you very much. Այո, վերջերս ուրեմն այցելեցինք Երևանում գտնվող Պոլոզ Մուկուչ գարեջրատուն, ինձ հետ էր ուրեմն ջրային տնտեսության պետական կոմիտեի աշխատակազմի ղեկավարը ուրեմն Արթուր Սարգսյան, չէ, Արթուր Սարգսյանը և այդ կոմիտեի աշխատող Գևորգ ուրեմն Մկրտչյանը։ Հիմա գարեջուր ենք ուզում խմել, այդ աղասին ասում է, որտեղ եք աշխատում, թե ջրային տնտեսության պետական կոմիտեյում։ Ասեց, իսկ լավ չի եղնի, եթե ստեղծվեր Պոլոզ Մուկուչի անվան գարեջրային տնտեսության պետական կոմիտե, և շատ լավ կլներ։ Ընդհանրապես ես, ինչպես ասացի սկզբում, յուրաքանչյուր գյումրեցի սրամիտ է և Պոլոզ Մուկուչ է, չէ։ Եվս գյումրեցի Ֆրունզիկ Մկրտչյանը, մեր բոլորի պարծանքը, ուրեմն Արարատ 73-ի ժամանակ մտնում է սպորտկոմիտեի նախագահի մոտ և ասում է, խնդրում եմ ինձ ընդունեք Արարատի շարքերը խաղամ, ֆուտբոլիստ։ Ասում են, այ Ֆրունզիկ ջան, 50 տարեկան ես, փորձ չունես, ինչ նպատակով ես խաղում, ասում որ ձի Վոլգա ավտոտակ, որովհետև բոլոր ֆուտբոլիստներին Վոլգա էին տալիս։ Այո, մեկին ասում են, Լենինականցի ես, ասում է, հա, ինչի ես այդքան համեստ, ասում է, ինչ անեմ, կամ գլուխը ջարդեմ, ուրի մնաց համեստ եմ, թե համեստ չեմ, քանի որ այսքան գեղեցիկ ծաղիկներ կան այստեղ, ակամա հիշեցի Սևոյենց Օնեսին, Հովանեսին, որ իր ընկերներից մեկին ասում է, Մկո ջան, երբ որ ես մերնեմ, ծաղկեպսակ պետք առնես, չէ, փողես տալու առնես, ասում է, իհարկե կառնեմ, դե այն ժամանակ պետք չի, հիմա փողը տուր, ինձ պետք է։ Եվս գյումրեցիների հնարամտության ու խելքի մասին է դա վկայում։ Հիշեցի նաև նախկին վարչապետ Արմեն Դարփինյանի հորը, Ռազմիկ Դարփինյանին, որին ասացի, գիտես, այսինչ մարդու աչքը դուրսն է, ասես պատկերացու աչքը ներսն լինել մի բան չի, թե չէ աշխարհ չի տեսնում, էլի։ Եվ քանի որ բոլորս հուսով ենք, որ ամեն ինչ լավ պետք է լինի, այդ հուսով էլ ապրում ենք, ուրեմն և քանի որ Պոլոզ Մուկուչով սկսեցի, խնդրում եմ ինքն էլ գա այստեղ լսի, Պոլոզ Մուկուչին մի անգամ հարցնում են, թե
Ոստիկաններն ասում են, թե հերիք չէ դու այդպես քեզ վատ պահես, մարդկանց ծիծաղացնում ես, գործից սկսում ես, վերջը վատ կեղնի։ Պոլոզները ասում են, չաս կցա, ասում է, ուր կերթամ, կսեն վերջը լավ կեղնի, մենակ դուք եք, որ ասում եք, վերջը վատ կեղնի։ Ես դրա համար էլ նույնիսկ այս շիրմատանը, իսկ Գյումրվա շիրմատունը մանդամատ 88 թվականի դեկտեմբերի 7-ից հետո ցավոք շատ մեծացել է, ցանկանում եմ, որ գերեզմատանները փոքրանան գնալով և ամեն ինչ լավ լինի, ուստի ասենք, ամեն ինչ լավ կեղնի։ Շնորհակալություն, բարի։